Ա, այսօր մենք խոսելու ենք մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների վրոշակի պատմաֆիլիսոփայական հինքերի մասին փորձենք հասկանալ թե ժամանակակից մարդու իրավունքների Ա, հասարակական որպես երևույթ, ֆենոմեն ինքն էլ կապվում է ամիջականորեն բն հասարակական հարաբերությունների կառխավորման անհրաժեշտության հետ։ Եվ դերևս հին աշխարհից սկսած, անտիկ ժամանակներից սկսած, եղել են այն, որ այսպես ասած, փորձել տարբեր պետական կազմավորումների շրջանակներում որոշակի կարգավորել այս իրավունք, մարդու իրավունքները, սոմանապակումները եւ այլն а եւ որնակ դրանցից ամենահին հիշատակումները հայտնի համորաբի թակավորի օրենքներն էին որոնք կորցում էին հին բաբելոնում եւ դրանք այսպես ասած նامن առաջին 5 փորձերից մեկն են որոշակի կառունակ արքեդո այդ պետության մեջ տեղի ունեցող հարաբերությունները հարաբերությունը պետություն մարդ եւ որի հիմն առայլ արդեն հետագայում սկսեցին ավելի շորժապլային զարգանալ համաձայնպես մարդ ու դերը կառուսան մի փոքր ավելի որ կանք ժամանակային արմավարած արդեն դեպի անտիկ աշխարհ հին հունաստան հին հունաստանի քոլիստներ այդ ժամանակահատվածում միգուցե ավելի հստակ անցվում է մարդու դերը եւ մարդ որպես քաղաքացի և այդ այստեղ նաև առաջ է գալիս անհրաժեշտությունը նաև կարոնակարքելու նրանց իրավունքները ս համանալու որոշակի կապը քաղաքականությունի եւ քաղաքացիության եւ քաղաքացիությունը այստեղ նաև հին Հռոմում հատկապես դառնում է կարևորագույն այսպես ինստիտուտ, որը նաև կապում է անձին մարդուն երկրի պետության ፖլիսիկայ կայսրության հետ եւ դրանով իսկ նաև որոշակի ինքնուրույններ է անցնում քաղաքացունի համائط ալ անձանց այլ այլ սուբյեկտների եւ այստեղ կարելի ասել առաջին անգամներից մեկը կարավորագույն մի ֆենոմեն է եղել ունեցած, որ այդ անկալումները, այսպես մատ ավելի նյութականացվեցին հին հռոմում օրինակ։ Եվ այս ժամանակաշրջանում բնականաբար ցանկացած պետական է կառնակարքուններ ազվում էին ի նաեւ շատ այդ ժամանակին հայտնի հա փիլիսոփաների հայտնի իմաստասերների մտածողների գաղափարներից նորմենականաբար հին հ یونական ժամանակաշրջանում արիստոտելի կամ պլատոնի աշխատությունները եւ արիստոտելի պլատոնի գաղափարները շատ մեծ ազդեցություն ունեցան նաեւ այս քարմարթիրանքների արժեքների եւ ընդհանրապես այս ֆենոմենիoverline խորը անկալման հաշկանալու համար իրականում մի կարևոր գաղափարը պետք է հասկանալ որ արտիրավունքների վերաբերյալ այս պատմական շրջաթուլերը միշտ իրանցից ներկայացել են այսպես ասած պայքար որով հետև ինքը մարդու իրավունքները անընդհատ այսպես ասած ընդհարցակելու եւ վերահիմստովելու անհրաժեշտությունը առաջացար որտեղ մարդու а и корошаки государкан казмаворман եւ այսպես ասած այլ մեխանիզմների ու մարդու իրավունքների մեջ միշտ այդ լարվածությունը եղել է եւ դեր բնականաբար է պատմական զարգացման տարբեր շրջաթողերում այդ ընդհարցական անանհրաժեշտությունը անընդհատ առաջացել է եւ դա որպես կանոն այդ պայքարի դրսևորումների տարբեր եղանակներով ըստուք միջով նաեւ հեղափոխությունների միջոցով եւ այդ ճգնաժամային իրավիճակներից որպես երկ կամ ճգնաժամային իրավական ճակատներ որպես հանգուցալուծում ինչ որ մի այսպես ասած կոմпроմիսային տարբերակի կամ որ ակտիվ ընթանում օրինակ նաև կարելի է եթե խոսում ենք ընդհանրապես պատմական ժարգասմաշրջա փուլերի մասին հին հայաստանի հռոմեական ավանդը շատ մեծ է թեև նաև նույնիսկ հռոմեական իրավունքի տեսանկյունից օրինակ կարծում եմ հռոմեական իրավունքերի բամնա մեծ ազդեցություն թողած իրավական համակարգները առասարակ գլոբալ որովհետև այն բոլոր իրավական համակարգերը որ մենք այսօր ճանաչում ենք շատ մեծապես ազդած են այն հիմնական սկզբունքները, որոնք ի սկզբանե հենց ձևորվել են հառոմիական իրավական ժամանակահատվածում, այսպես կոչած jus gentium կոչված երեգույթը, որը ժողովրդների միավորք հասկացությունը եւ դրանից բխող այլ ընթախմբերը եւ ընդհանրապես իրավունքի տարբեր դրսևորումները, մասնավոր իրավունքի, քաղաքացիական իրավունքների, դեղաժարվելու իրավունքի եւ այլ եւարեն բոլոր այդ եկ, եդ, ամբողջական համալիրը համա, եւ ու նաեւ սկզբունքների իրավունքի բխում են հենց ռոմեական իրավունքից։ Հետագայում կտեսնենք, որ բոլոր այսպես ասած պատմական փուլերում առնակած կապես կոնտինentալ իրավական համակարգի երկները զգալի մի հատված իրենց իրավական մշակույթի փոխարել են, հենց կառուցել են հրոմեական իրօքի զորած ավանդույթների հիման վրա։ Սա շատ կարևոր է, որովհետև է սրանից անցում են կատարում, եթե մենքի ճապելի առաջ գնանք պատմական ժամանակաշրջաններով, մի կարևոր կենտրոնն էլ կա, դա, կայի ասել կոնտինentալ Եվրոպայում Անգլիա-Անգլիան է, որտեղ որ կարծով մեծ իրադարձություններ տեղի ունեցան, որոնք եւ և զգարիորեն նպաստեց նաև մարտիրոկների որոշակի վերայնստավորման խոսքը գնում էր այդ ժամանակաճոցում քրկին որոշակի լարվածության թակավարական իշխանության եւ նաեւ որոշակի 엘իտայի խմբերի միջեւ լարվածության, որի հանգուցալուծումը եղավ այդ իրողների ազատության մեծ խարցիի ընթանումը։ Եվ այդ մայրենքն այս դիակնացության մեծ քարտը, որը ընդունվել է դրված 1215 թվականին, բավականին վաղ ժամանակահատվածում, եւ այդ ժամանակաթոթնույս կունենանք այդ իրավունքների քարտը ուներ բավականին առաջադեմ բովանդակություն, եւ ուներ այդ ժամանակի համար չնայած, որ ինքը պատկերացեք, ֆյոդալական ժամանակահատվածում ընդունված ակտ էր, եւ բնականաբար այդ ժամանակահատվի կոնտեքստով էl պայմանավորված ինքն ուներ այդ ֆյոդալականության քնիկը իր մեջ բնականաբար այնտեղ կային դասեր, յուղացիներ, ֆյոդալներ եւ 10 դրատնաբար տարբերակ դա դաղ դաղ մեն քարքավիճակները բնականաբար, բայց այն ամենայնիվ կարծում եմ, որ ça շատ մեծ փորձ էր, որովհետեւ զգալի առաջընթաց էր տիրակունների ամրագրման եւ անկալման եւ որոշակի կամայականությունը համանափակելու առումով, որովհետեւ նաեւ ամենակարևոր գավաթներից մեկը նմանատիպ այդ շրջափուների կամ զարգացման այդ փիքերի հենց դա եղավ, որ կամայականությունների կառնակարգման առանձնություն է առաջացել եւ նմանատիպ ակտերով էլ ընդունվել ընդ քոչել փորձալ կարնակարգել այդ այդ ամենը։ Նույն անգլիականի ֆենոմեն է շատ հայտնի Habyas corpus-ի ակտը, այդ Habyas corpus-ի ակտի գաղափարը, որը մի փոքր ավելի ուշ ժամանակwidehat 1600-ական թվականների մասին է խոսքը այստեղ օրինակ միտաբերություն իրավունքների ազատությանի խարտզայից այստեղ արդեն օրինակ խոսկվում են թացակարքային իրավունքների մասին, պրոցեսսոր իրավունքների մասին եւ առաջին այդ հաբայաս կորպուսակտը ինքնին ընենակն է, որը պետք է ներկայացվի անձին ազատությանը զրկելու պահելու վայրի, օրինակ շերիֆին կամ այլ պաշտոնատար անձանց եւ այստեղ մի քանի կարեւոր սկզբունքներ օրինակ առաջացած արվել են դերվես այդ ժամանակահատվածում որը կարծում եմ էական առաջադիմականն է օրինակ անձին առվել կամ այական չփայլ ավելի քան որ նախատեսված է կամ անձի համար ազատ արձակեր ճիշտ ժամանակ հատվածում կամ շատ այդքան հothiazակարքային երաշխիքներ որ կարևոր են անձին կալանքի վերสนելու անազատության վերสนելու ազատությունս արձակելը եւ իրականում այնքան կարեւոր ֆենոմեն կարող որ հիմք դառնալ դիսացավ այս ակտը որ նույնիսկ ոչ մի չէ այսօրը իր ինքը իրավաքաղական եւ փիլիսոփայական նշանակությունը չի ཐողել որովհետեւ ինքը զգալի ազդեցություն ունեցել հետագայում նաեւ օրինակ արցարացի դատակնության իրավունքի էլեմենտները ավելի ամրապնդելու ուղղությամբ եվրոպական կոնտինենտը որպես այդպեսին ելել է կարելի ասել մարդ իրավունքների բովանդակության կամ մարդ իրավունքների եսերենտային փոփոխությունների կարելի ասել այդ օրան որովհետեւ նաեւ են բաղապարական առումով էլ а շատ եվրոպական հայտի մտածողների գաղափարները մոնտեսկյո, ոք, ժան-ժակ ռուսո а բոլորի երկախաղապաներից սկսել են արտացովել նաև ազդել իրական կյանքի վրա եւ արդեն արտացովել տարբեր իրավական ակտերում տարբեր փաստաթղթերում եւ նաեւ ազդել հասարակական հարաբերությունների վրա ողակյորեն եւ մի կարեւոր ֆենոմեն էլ որի մասին պետք է խոսել որը որը պատմականորեն միշտ այսպես ասած կարմիթերի նման անցնում է թե հին հնդիկ նաեւ հատկապես միջնադարի սկսած ժամանակահատվածում դա բնական իրավունքի ֆենոմեններ երբ որ а բոլորը ցիտում են, են բնական իրավունքի կամ փորձում են գտնել բնական իրավունքի աղբյուրը, այլ իսկ հն հասկանալ համար, որ անձը իրականում ի իր վերус տոչտված է որոշակի իրավունքներով, եւ այդ դրանք դուք չես կարող անձից վերสนնել, դրանք կան կակտերի իրավունքներին եւ այդ իրավունքների մասին տարբեր պատկերացումները սկսեցին ժարգանա ժամանակաշրջանակ եւ բնական իրավունքի աղբյուրները տարբեր կոնտեքստն ու տարբեր փիլիսոփայական ազդեցությունների տակ օրինակ համարվել են կամ կարող էին դառստվածային եթե դա կրոնական ազդեցության տակ բնական իրավունքի մասի կոնցեպցիայի կոնցեպտի մասին է կամ իվերոս՝ ստուգի մալթի ցոնդով պայմանավորված եւ այս կոնցեպտները վերարտադրվածին տարբեր իրավիճակներում կարծում եմ սրանից zat կարևոր ժամանակահատված էր լուսավորության այսպես ժամանակահատված կոչվածը վորը եյականեր են առումով որ կարծոմարթիրանքների եյական ֆենոմեն այական առաջընթաց տեղի ունեցավ ու նույնեւ անգլերական այդ ազդեցությունը շատ ակնհայտ տրանսֆորմացվեց դեպի ժամանակակից եսով ամերիկայ միացյալ նահանգների տարածաշրջան եւ որ միացյալ նահանգները ընթունեցին իրենց անկախության հրճակագիրը 1776 թվականին դեռ և դրան հաջորդեց արդեն մի շարք կարևոր զարգացումներ իրավունքների մասին՝ Բիլը եւ նաեւ համանդրությունը Միացյալ Նահանգների, որոնք կարևորագույն անկյունակար հանդիսացան, ինչ որ շատ կարևոր էտապ, այսպես ասած, նարթուիրանքների զարգացման, դեղամար գրված քյանքի իրավունքը, ընդդեմ ամրագրված օրինակ ազատության իրավունքը, ամրագրված երջանկության ձգտելու գաղափարը կամ իրավունքը, որը նոր է, նաեւ առասարակ աշխարում եւ սա իրականում մեծապես եվրոպական ազդեցություն ունի որովհետեւ եթե դեթ նայենք նույն այդ նեվ անտիկ ժամանակաշրջանի մտածողների խաղաֆարները 아리스տոտելի պլատոնի կամ արդեն մի քիչ ավելի էջ ժամանակ առ լուսավորության ժամանակաշրջանի մտածողների մոնտեսկյոյի ฌան-ժակ ռոսոյի հայացքները եական ազդեցություն ունեցան այս ձևակերպումների վրա, որը որտեւ է այս նույն ժամանակահատվածներ պատկերացրեք միացյալ ազգերի անկախության հռչակագիր, համահդրություն իրավունքների մասին պիլ եւ զուգահեռաբար եվրոպայում արդեն տեղեր ունենում ֆրանսիական հեղափոխությունը 1789 թվականին, որը երկայլահսարեն կուլմինացիոն երադարձություններից մեկն էր առասարակ մարդու իրավունքների պատմական զարգացման շրջապղների առ դրավանության մեջ այնպես ֆրանսական մեծ հեղափոխությունը ինքնին տրագիկ երևույթ էր տրագիկ այսպես ասած էպիզոդ էր նաև պատմական բայց միևնույն ժամանակ ինքն է այսինքն специально ցանկացած տրագիկ կամ ցավալի դիպված պատմության մեջ ունեն ամենաբեական ազդեցություն որոշակի մարդկային սարկազման առումով եւ գիտենք մարդու իրավունքների ազատության հրճակագիրը ֆրանսիական հրճակագիրը կարավոր անկյունակային դարձավ հետագայում որտեւն բոլոր փիլիսոփական գաղափարները, առաջադեմ մտածողների մոնտեսկյոյի, ոկիի, ժան-ժակ ռոսոյի, դրանք արտածոլվեցին նաև այդ հրճակագրում, ազատության, իղբայության, արդարության, ցկելու, այդ բոլոր գաղափարները սկսեցին արտածվել ար, որ, որովհետև ամբողջ պայքարը ֆրանսիական հեղափոխության հենց այդ միապետական բռնատիրության դեմ էր այսինքն բռնատիրության բռնապետության դեմ ունեմի կարևոր էլեմենտներ որը կարծում եմ կապում եմ արթվիրանքները ընդհանրապես պետական կառավարման հետ եւ իերևի ես երկու էտափների նկատում ֆրանսիական հեղափոխությունը եւ նյացիոն նանգների անկախության հռչակումը եւ նյացիոն ինքնի ձեավորումը արտպես նանգների համադրության ընթանումը նայե վ այս արդյունքների հռչակագիրը ֆրանսական հեղափոխության արդյունքում 1789 թվականին դրանք են կամ մի հատ կարավոր նաեւ այդ գաղափարըlambda գրեցին հատկապես նյացիոն նանգների համադրության եւ անկախության հռչակագրում որ երկիրը կառավարվում է հպատակների կամ քահշվի առներով այսինքն դեմոկրատայիս, այսպես ասած, հիմքերը դրվեցին դեմոկրատիկ կառավարման կամ ժամանակի դեմոկրատական պետության գաղափարները, որոնք իրականում նաև ունենին իրենց հիմքերը անտիկ ժամանակաշրջանի արիստոտելիս պլատոնիտիկո գաղափարներից, բայց նրանք մատերիալիզացվեցին փաստացի այդ միացյալ նγκների, համադրույցਾਂ միացյալ նγκների անկախության շարժակով եւ հետո ավելի զարգացում ապրեցին արդեն եվրոպական կոնտինենտում նաեւ։ Եվ չնայած որ դրանքի ծնի սկզբանը ծնունդ էին նաև եվրոպական տարածաշրջանի, բայց դեռ եվրոպական միապետությունները դեռ իրական կունային բավականին մեծ ազդեցություն։ Եվ այս կար, այս կարևոր ետապները կարծով մարդու իրավունքների զարգացման Արմով, ԵԱԿ-ն է, որովհետև այստեղ կարծով անցնում կատարեց ավելի դից ազատական աս, դիբերալ աշխարհիկ գաղափարների ուղի դեպի եւ դա պատմության տեսարով արդեն պատմական զարգացման հաջորդ շրջափուր է, որը արդեն եղել ունեցավ մի քիչ ավելի նո ժամանակաշրջաններim եւ դա զուգորդված արդեն 20-րդ դարի սկզբի, ըստուքս արդեն 19-րդ 19-ից սկսած, ավելի շատ 20-րդ դարի սկզբի առաջին աշխարհամարտ, առաջին աշխարհամարտից ինչ է Եկոտ աշխարհ մարտ ընկած հարվածներում արդեն սկսեցին ձևավորվել միջազգային տարբեր տեսակի գործիքներ, օրինակ խոսք կգնում ազգերի լիգայի մասին, որը ինքնին նպատակուն էր ընդհանուր պետական միջազգային հարաբերությունների կանոնակարգման, պետությունների միջև հարաբերությունների կանոնակարգման եւ որոշակի ընդհանուր սկզբունքների ձեւորման, եւ դա նաեւ վերաբերում էր ուղակի կամ ուղակի նաեւ մարդու իրավունքների սկզբունքների եւ մարդու իրավունքների պաշտպանությանը ո ցավոks արտի մարդուհանքների պաշտպանության գաղապարի համարապնդումները միշտ ինչպես արդեն նշեցի եղել են ցավալի, այսպես ասած մարդկության համար շատ կորուստներով լի պական պատերազմների կամ մեծ աղետների հետևանքով։ Նույնն ասենք առաջին աշխարհի մարտը, ինքը ինքնին այնպես ներկայացտում է պատմականորեն մեծ աղետ մարդկության համար առաջին աշխարհամատի ժամանակ հայուսց երասպանության դիպածը շատ մեծ աղետ էր որը նայev հետագայում հին քանդիծացած ցեղասպանության որպես գաղափարի կամ ցեղասպանության որպես հացագործության տերմինի մշակման համար ռաֆայել լեմկինի կողմից որպես արքանցին հացագործություն որովհետև ժամանակահատվածում տերմինը որպես այդպեսին գործություն չունի սակայն կար մարդկության նոր հացագործություն գաղափարը արդեն այսինքն են տեսնում ենք որ Աստակ, ադ, եթե ժամանակատարած ներիմաստը ինչ ուներ կանամ այսինքան եթե հետնային մի փոքր պատմական этаպների զարգացմանը կտեսնենք որ որոշակի տարբերեց կետերում այսինքն եվրոպայից սկիզբ առած եվրոպական մասնակից սկիզբ առած մարդիրոնք այժեքները սկսեցին տրանսֆորմացնել եւ տեղափոխվել տարբեր արդեն կոնտինենտներ՝ միացան նա դրան ամերիկյան կոնտինենտ՝ հյուսային ամերիկա, այս դու արդեն գնաց տեպի փոքրնապակ գաղթանաց համապայքարը որ սկսեց հարավային ամերիկայում նաև արդեն 19-րդ դարի վերջ 20-րդ դարի սկիզբ՝ միգուցե այդ ժամանակահատվածներում եւ կարելի ասել այդ պատմական ժամանակահատվածներում տարբեր ձեւով տեղեր օրնելու մարդու իրողությունների աճ ու ինվերսալիզացիա, այսինքն գլոբալի գլոբալիզացման, այսպես ասած, նախադրյալներն էին ստեղծվում։ Եվ արդեն 20-րդ դարի սկզբին հենց առաջին աշխարհի մարտի ժամանակ է օսգերի դե գեստերտում է կարելի ասել գլոբալացման առաջին քայլերից կամ փորձերից մեկն էր մարդու իրանքների համընդհանուր արժեքներն ուննելու։ Ենը որը կարծում եմ տարավ արդեն դեպի մյուս փուլը, որը պատմականորեն կրկին մեծ աղետ էր, երկրորդ համաշխարհային պատերազմը, երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում մեծ աղետներից մեկը հոլոկոստը, հрья ժողրդի կոտորածը, քանցեղասպանությունն, ոչնային հերը, այլ նաև а հрья պոին այլ փոկրամասնությունների պատկանող ազգերի կոտորածը եւ որը նաեւ տարավ դեպի արդեն միավորված ազգերի կազմակերպության հիմնադրման առراجեշտությունը ուրեմն այդ բոլոր զրկանքները որ մարդկությունը կրեց արդեն ակնհայտ դարձեց մարդկությունը որ առراجեշտություն կա շատ սուր հստակ միասնական գլոբալացված միասնական արժեքային համակարգի մշակել որը առաջին հարթին մտված է հենց Մարթիրանքների աշխանությանը, որը պիսի կարողանան կանխարգելել նմանատիպ պատերազմների կամ աղետալի դեպքվաների առաջացումը։ Այն առաջին փաստաթղթից բացի, Մակի կոմանդրությունը, որը հիմնարար փաստաթուղթն էր եւ ֆիքսեց այն Մակի հիմնական սկզբունքները, որտեղ եւ Մարթիրանքների հարգման սկզբունքը եւ նաեւ օրնակ ժողովրդային ինքնորոշման սկզբունքը, որը առաջինականքամ տենց կարևոր փաստաթուղթով համալրվել է միջազգային ինեկատիոնյան փաստաթուղթով, միջազգային ակարդակով, ճնայած որ ինքն է ն որոշակյալ քաղաքական փաստաթղթերում եւս համարագրվել էր, բայց դրան հաջորդեց նաեւ կարևորագույն էտապային զարգացումներ, ալդե մարդու իրավունքների զարգաց, մարդու իրավունքների համարագրման, առաջինը մարդու իրավունքների համաթան հర్చակագիրը, որը որից հետո մենք անցնում կատարեցինք 1966 թվականին մարդու իրավունքների մាតុ քաղաքական ու քաղաքացական իրավունքների դաշնագրի ընդմանը, այնուհետեւ մարդու մարդու աշակութային սոցիալական տտեսական Իրաքում ներդաշնակրի ինֆոմանը, դե դե դիրեկ կարելի ասել փաստաթղթերը, որոնք գազում են անվանական ամբողջական կոչվում են Իրաքների Բիլ, Մարտիրոսների Բիլ, եւ որոնք արդեն կարելի ասել ֆիքսեցին են շրջանակը, այն առանցքային շրջանակը Մարտիրոսների եւ համընդհանուր արժեքների, որոնց դարձան արդեն աստիճանաբար ունիվերսալ։ Այսօր արդեն մենք հասել ենք նրան ամբողջ աշխարհը ասել նա, որ ունենք որոշակի ունիվերսալ սամուելոս ստանդարտներ չափանիշներ արժե կեն մարդու իրավունքների եւ չմոռանանք նաեւ այս այս этаպային զարգացման մեջ նաեւ եվրոպ տարածաշրջանային տարբեր կետոներ մետ նույն արժե կները փորձեցին տրանսֆորմացնել եվրոպական տարածաշրջանան համոցում այդ 50 թվականին մարդու իրավունքների հիմնարար ազատությունների մասին եվրոպական կոնվենցիան ինչ ամերիկյան տարածաշրջան համանատիպ մարդու իրավունքների կոնվենցիա փաստաթուղթը ընդունված միջամերիկյան եւ նմանատիպ արթեն ռեգիոնալ implication-ները ստացավ նաեւ աֆրիկյան կոնտինենտում և շատ այլ հավանալից համակներում։ Իհարկե, ամբողջական, այսպես ասած, այսօր իմարթ վիրագունքերի տոտալ գլոբալ դինելու կամ տոտալ ունիվերսալ լինելու մասին խոսելը երևի թե վաղ է, որովհետև բնականաբար շարունակվում է մնալ, որ պետությունները, որոնք այս արժեքային համակարգի մեջ ոչ բավարար չն տարբեր տեղեր, այսինքն՝ կախված իրենց բովանդակությունից պետության բովանդակության նկատմամբ պատմական բովանդակությունը կրոնական բովանդակությունը շատ դեպքերում որը նաև որոշակի դոգմատիկ պատճառներով տարբեր տարբեր վերաբերմունքի է պայմանավորում կոնկրետ մարտհյուրանքների նկատմամբ հավասարության կատար և կարելի է ասել այս վերջին этаպում մարտհյուրանքների զարգացման կարևորագույն առանցքներ հենց այդ խորինակ հատրականության բացարձակ գաղափարը որովհետեւ ա մարդկության պատմության այդ մարդությունների պատմության ամբողջ ընթացքում այդ խտրականության քնդիրը կամ դասակարգված լինելու քնդիրը որոշակի խմբերի սկզբից օրինակ ստրուկների ազատականացման հարցը, այնուհետև օրինակ մաշկի գույնով պայմանավորված ռաց վատ վերաբերմունքը կամ ֆեոդալական ժամանակաշրջանում գյուղացիների ֆեոդալների եւ գավառատերերի դվաժանումը այդ բոլորը խնդիրները միշտ ուղեկցել են մարդկությանը եւ արդեն մակի ստեղծումից հետո հավասարության հատրակառუციան արխիվման գաղափարը կարելի է սերտել ամբողջ իրավական համակարգի հիմքում կամ միջազգային իրավական համակարգի հիմքում, որը այսօր կարելի է ասել աղնի սանան մարդ իրավունքների միասնական փիլիսոփայական կարավարակույն կենտրոնն է։ Երևի թե ես կանա, որը կարելի է ամփոփել մարդ իրավունքների զարգացման ժողափուտը, իհարկե հիմա կրկին եթե նայենք ժամանակային համընթաց տեղանում նոր ձևավորման նոր մտեցուններ նոր գաղափարներ քանի որ ժամանակ առաք զարգանում է միջազգային հարաբերությունները շատ առաք են զարգանում թվայնացման դարաշրջան, սոցիալական ցանցերի դարաշրջան, արեստական բանականության դարաշրջան, որոնք ինքնին ունեն անհրաժեշտություն որոշակի վերանայելու որոշվում մարդու իրավունքներ սկսած անձնական կյանքի հազարություններից մինչև շատ այլ իրավունքներ, որոնք իրական վերագնահատման process-ում են հիմա գտնում հանընդհատ։ Իսկ այն